Hrayr Mkoyan in Hartser. Ասեք Վերջին հանդիպումն ասացի վնասվածքի պատճառով հիմա հնարավորինվել է մի քանի հանդիպում անցկացնել ինչպես համարձակիչը ու վերջին խաղում վերապատրաստվելու թիմի դե վիճակս լավ էր որովհետև սկսել էի խաղալ արդեն Վերջի հանդիպան ասին ասեմ, որ մեր մոտ հաղթեցինք 1-0, բայց դրսում պարտվեցինք և դա շատ պատեր մեր համար։ Նու ընդհանրապես իմ վիճակը հիմա լավ է, բայց վերջի խաղին նույնպես վնասված կեի ստացա։ Եվ հուսով եմ, որ ամեն ինչ լավ կլինի և կհասցնեմ խաղալ։ Հիմա լիարժեք մարդում ես։ Այո, ամբողջովին մարդ։ Դե մրցակցի մասին այդքան շատ բան չգիտենք, բայց մարզիչները մեզ տվել են ինֆորմացիա, ըստ դրա պետք է պատրաստվենք և խաղանք հաղթանակի համար։ Կան այլ հարցեր։ Այդ դեպքում Հրայր Մկոյանին և Գերուկ Ղազարյանին բաց թողենք պարապմունքը, շարունակենք մարզիչ։ Շնորհակալություն ցեզ, հա։